Եկեք առանձնացնենք մարդկանց մի քանի տեսակներ, տիպեր, ովքեր որ ըստ իս երբեք չեն կարողանալու գեղեցիկ մարմին կառուցեն մարզասրահում։ Դրանք են մարդիկ են առաջինը, ովքեր որ շատ են ընկնում ինչ որ տեխնիկայի հետևից ու ինչ որ մկանային զգացողությունների հետևից։ Այսինքն իրանց համար դա ամենակարևորը ու ամենաէական ֆակտորն է, ըստ իրանց։ Երկրորդը դրանք են մարդիկ են, ովքեր որ վախենում են հանկարծ վնասվածք չստանանք, հանկարծ ինվալիդ չմնանք, կամ աղջիկների են տեսակը, որ հանկարծ շատ մեծ քաշեր չանենք, մկաններ չունենանք, կամ էլի հանկարծ ինչ որ վնասվածքներ չունենանք։ Ու նույնիսկ իրանք տունը չեն ասում, որ իրանք ծանրություններով են պարապում։ Երրորդը ոչ սիստեմատիկ հաճախող մարդիկ են։ Մի օր եկավ երկուշաբթի, մի օր եկավ ինչ-որ մի ուրբաթ, մի ամիս չեկավ եւ այլն գալուց ինչ-որ անկանոն պարապում, կամ այսօր ձեր չանենք, ոչ չանենք, հանկարծ վաղը ֆուտբոլ պիտի խաղամ, մյուս օրը ինչ-որ քեֆի ենք, ոտերս չցավա, մեջքս չցավա եւ այլն։ Ու ինչ-որ միշտ կոմֆորտի զոնայում են ուզում գտնվել։ Հիշեք մի կարևոր բան. եթե դուք ուզում եք հիպերտրոֆիա, այսինքն ինչ-որ մկանները աճացնեք ավելի քան ձեր բնականն է, ձեր ունեցածը, ուրեմն դուք պետք է հիպեր ինչ-որ մի բան անեք ավելին, քան դուք երբևէ արել եք։ Եվ պիտի պատրաստ լինեք, այո, ինչ-որ մի բան նաև զոհել։ Ես նկատի ունեմ բնականաբար առողջությունը, բայց ձեր ամենաառաջինը ձեր կոմֆորտը։ Դուրս եկեք այդ կոմֆորտի զոնայից եւ դուրս եկեք այդ ձեր սովորական առօրյա կյանքից։ Եվ դուք կունենաք շատ ավելին, քան դուք ունեք հիմա։ Համեցեք շարժ։